Ուրախաց իր Քավուր ջան։ Այդ ուրախացել ես, որ ինձ պիտի տեսնես, թե ուրախացել ես, որ պիտի վերադառնաս։ Դե երկուսի համար, Քավուր ջան։ Երեխեքը գիտեն, որ գալիս ես։ Այդ դմբո, դու այդտեղ գիտես, երեխեքը այստեղ չգիտեն։ Չէ, ինձ բան չեն ասել, մտածեցի չգիտեն։ Դե հա, չգիտեին, նոր եմ ասել։ Մի խոսքով պատրաստվում ես, այդտեղ այդ գերմանացի քույրերին բան սաղին մնաս բարով ես անում, որովհետև էլ Գերմանիա չես վերադառնալու դու։ Եղավ Քավոր ջան, չնայած ինչ Քավոր է, դու իմ համար հեր ես։ Արա, հասկացանք դու չես ժպտում, այդ տղա ջան, ինձ ինչ ես լացացնում ախր, հա՞։ Ինչ էր մեջս արտնացել, որ այդպես կյանքը ճանասիրաբար փորձում էի փրկել, մոռացել էի, որ Բալայան ես։ Չէ, կամ էլ հիշում էի, բայց այդ պահին վրեժս էր ետ իմ պլան մղվել, ու հիմա ափսոսում եմ, որ քեզ ստիպված եմ լինելու օգտագործել Յուրիկի դեմ։ Ես էլի չէի գնա այդ քայլին, եթե Բալայանները թորանս ինձ տային, բայց նույնիսկ Էմիլիիս մոտ չեն թողել իմ Մաքսի տղուն, նրանք շարունակում են խաղալ ինձ հետ։